Սրճան արդեն 3 տարի է այս գործը շարունակվում է Արմեն Աշոտյանի հետ կապված։ Ի վերջո ձեր սպասելիքները դատարանից ո՞րն է, արդարադատություն տեղի կունենա այս գործով, թե ոչ։ Դուք այնպես եք հարցը ձևակերպում, կարծես Հայաստանում իշխանությունների տարանջատում կա կամ զսպումների եւ հակակշռների մեխանիզմ կա իշխանությունների ճյուղերի միջև, ես էլ պիտի խոսեմ արդարադատության համակարգից։ Արդարադատության համակարգը Հայաստանում մեռել է այն օրը, երբ Նիկոլը շրջափակեց դատարանները ստանալու համար իր համար ցանկալի դատական ակտը։ Այն պահից, երբ որ ասաց, որ այդ որ մի դատավորն է, որ իմ ասածը պետք է չանի։ Իսկ այս քրեական գործը կոնկրետ պարոն Աշոտյանի մասով կարվել է մեկ նպատակով, որպեսզի պարոն Աշոտյանի քաղաքական գործունեությունը սահմանափակվի եւ այն հանրային կարծիքի վրա իր ազդեցությունը, այն կարծիք ձևավորելու առաջնորդությունը, որ ինքը ստանձնել է հիմնավոր եւ բովանդակային քննադատությամբ ուղղված այս իշխանազավթներին, ուղղակի դադարի։ Ակնհայտորեն իրենք դրան չեն կարողանում հասնել նաեւ այս կեղծ եւ շինծու քրեական գործերով, դրա համար դրանք աճում են մի քանի տարին մեկ պարբերականությամբ։ Եվ ես չեմ դադարելու եւ չեմ հոգնելու կրկնել, որ այս քրեական գործի հիմքում, եթե մենք ամեն դեպքում ելնենք այն կանխավարկածից, որ իրավունքը պրակտիկայում մեռել է, բայց տեսական իմաստով դեռ Հայաստանում ինչ որ միտեղ թևածում է, ապա այս քրեական գործի համար պարտադիր պիտի լինի առաջին հերթին տուժողի առկայությունը, երկրորդ վնասի առկայությունը եւ պիտի լինի իրավական հետևանք որևէ մեկի որոշման արդյունքում։ Հիմա պարոն Աշոտյանի դատական նիստերի ընթացքում Փառք Աստծո հրապարակային եւ ձեր միջոցով նաեւ հասանելի, այո, եւ ձեր միջոցով նաեւ հասանելի մեր հասարակությանը շատ կոնկրետ եւ շատ ուղիղ ասվել է, որ չկա տուժող այս գործով, դա ամրագրված է այլևս այս դատական նիստերի արձանագրությունների մեջ։ Երկրորդը, չկա պատճառված վնաս ոչ մասնավոր անձանց, ոչ պետությանը եւ որևէ այլ շահի։ Դա եւս ամրագրված է այս դատական նիստերի արձանագրություններով եւ Փառք Աստծո տեսանելի է մեր հասարակությանը։ Ինչի է շարունակվում այս քրեական գործը։ Մի պարզ պատճառով, որովհետեւ խոսքը արդարադատական process-ների մասին չի, այլ խոսքը Նիկոլի ասած ոնց էր ասում, այդ վնգստացող դատավորների իջեցրած հանձնարարականի մասին է, այն SMS-ով, որը որ ազատվում է այս երկրում իբր դատավորների անկախությունն ու ինքնուրույնությունը երաշխավորող բարձրագույն դատական խորհրդի նախագահան։ Բայց դատավորներին դուք լսել եք, որ այս դատավորների ժողով էր տեղի ունենում ընդհանուր եւ մեր գործընկերները հարցեր էին ուղղել, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների վերաբերյալ եւ նշում են, որ իհարկե իրենք Նիկոլ Փաշինյանին չեն մեկնաբանելու եւ իրենք անում են իրենց գործերը, որևէ մեկը իրենց SMS չի կարող ուղարկել։ Այդ SMS-ի առկայության մասին խոսել է հենց Նիկոլը։ Փաստորեն իրանք Նիկոլին են հերքում, կարծում ես իրենց հարաբերակցությունը թող մնա իրենց մեկնաբանման տիրույթում, իսկ դուք ինչ էիք ակնկալում։ Ուզում էիք, որ Նիկոլը հպատակ իրավապահ համակարգը գա հենց այն դատավորը, որ պիտի կառավարության շենքում գտնվող պատահաբար հենց ընտրված դահլիճում արված նիստի ժամանակ վերցներ իրան, թե մի անգամից գար այստեղ ինչ որ օպերատիվ հետախուզական միջոցառումների անվան տակ ուղղակի պոլին տապալեր, ասֆալտին փռեր, ոնց որ Նիկոլն էր ասում, ասֆալտը լիզել տար հերթական դատավորին։ Դուք մոռացել եք, թե մի քանի տարի առաջ ինչպես էր դատավորին քաշում գցում էին պատուհանից դատարանի եւ վերջ, դա նորմալ էր Նիկոլ Փաշինյանի համար։ Կամ ընկալում էին իմաստով, որ դատավորները այսօր կարող են ինչ որ անկախության կամ երաշխիքների մասին խոսել, մի քանի տարի առաջ ողջ դատական համակարգի մակագրման մեխանիզմը, որը իբր էլեկտրոնային միջոցներով եւ համակարգչով արգրավել էր ամիսներ շարունակ։ Չգիտես ով եւ որ դատավորին ինչ սկզբունքով էր գործեր մակագրում։ Դատական համակարգը գետ 1 նախադասություն դրա վերաբերյալ ասել է։ Այն բարձրագույն դատական խորհուրդը, որ այսօր ներկայացված է, բացարձակապես հպատակեցված է եւ որևէ մեկ անգամ չի հերքում, որ այդ դատական խորհրդի կազմը փոխվել է Նիկոլ Փաշինյանի հաղորդագրության արդյունքում։ Ասա ես եմ գրել, ես եմ ասել գրի դու սարի։ Հասկանում եք, այն մարմինը, որի հետ կապը Նիկոլ Փաշինյանի անգամ պետք է որևէ կերպ գոյություն չունենա։ Ես չեմ զլանա ու ձեզ նաև կհիշեցնեմ, որ տարիներ առաջ Նիկոլը կանչել էր դատավորներին, դատարանների նախագահներին եւ Վճռաբեկ դատարանում ներկայացվածություն ունեցող դատավորների որոշ կազմ եւ կառավարության շենքում ուղիղ բոլորիս աչքի առաջ հարց էր տալի, որ 100 հատ կալանք ենք բերում, ինչ է 99 բավարարում։ Եվ դատական համակարգի այդ անկախ անաչառ ներկայացուցիչները Նիկոլ Փաշինյանի առաջ արդարանում էին ու ասում էին, սենց բան էլ չի կրկնվի, սենց հետո կլինի 100-ից 100-ը։ Հիմա երբ որ քննիչը եւ դատախազը գալիս են այս դատարան, այնտեղ է որ ոչ գործապետ, ոչ մեղադրանքապետ, ոչ հիմնավորվածությունապետ, որևէ դատավոր ավելորդություններ իրան
նիկոլական բառապաշարով ասած ավելորդություններ թույլ չի տալիս։ Եկել է Նիկոլի քննիչն ու դատախազը, դատավորը գիտի ինչ ակնկալիքով պիտի իրանց ճանապարհի։ 1 ամիս, 2 ամիս, թե 3 ամիս կալանք։ Սա է ընտրությունը այսօր Հայաստանի քաղաքացիների։ Մկրտչյան, բայց այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը դժգոհում էր վերջերս, ասում էր մեր ամենաանկատար համակարգը դա դատական համակարգն է, բոլոր կաշառակեր դատավորներին պետք է մենք բռնենք, նաև այսպես ասած մունաթ էր գալիս լրագրողների վրա, ասում էր դուք գիտեք Աննա Հակոբյանը կառավարության շենքում սենյակներից որում ինչպես է բղավում, բայց չգիտեք օրինակ դատավորներից ով ում բարեկամն է։ Եթե դուք ինձ գեթ 1 դեպք հիշեցնեք, ում է Նիկոլ Փաշինյանը օգտագործել եւ հետո շնորհակալություն հայտնել իրեն մատուցած բացառիկ ծառայությունների համար, ես միգուցե սկսեմ խորհել նաեւ ձեր ասած հարցի մասով։ Ինքը նույն կերպ վարվել է ոստիկանապետերի հետ, բազմաթիվ ոստիկանապետեր Հայաստանի իր կողմից նշանակված Հայաստանի քաղաքացիների վրա նռնակներ են նետել, ծեծ ու ջարդ են կազմակերպել խաղաղ ցուցարարների համար, միայն մի բանի համար, որ Նիկոլի աթոռին որևէ մեկը մոտ չգա։ Այն կառավարության դուռը, որի փր Հայաստանի քաղաքացիների դուռներ, այդ դրան որևէ մեկը մոտ չգա։ Շնորհակալություն է հայտնել, օգտագործել ու շպրտել է։ Քննչական կոմիտեից օրինակներ կարող են բերել։ Դատախազությունից մի հատ դոլչի ունեինք, չէ՞։ Անմնացորդ էր ծառայում։ Դրանից այն կողմ հնարավոր չէր պատկերացնել ծառայություն։ Ուր է այսօր։ Եկեք թողնենք արդեն Նիկոլի եւ մեր քաղաքացիների ֆանտազիային, թե ուր է այդ դհոլչին։ Նույնը լինելու է այսօր ծառայող Նիկոլին ծառայող համակարգի ցանկացած սուբյեկտի։ Գիտակցում են իրենք սա, ես չգիտեմ։ Ես իրենց միևնույն ժամանակ եւ խղճում եմ եւ նողկում եմ այդ անարժանապատիվ ծառայությունից, որ իրենք մատուցում են Նիկոլին։ Ավելացնելու այս թեմայով ոչինչ չունեմ։ Շնորհակալ եմ։